Հայաստանի Հանրապետության կառավարությունը 2015 թվականի հոկտեմբերի 8-ին ընդունել է թիվ 1179 M որոշումը, որով սահմանվել է չաշխատող անձին մայրության նպաստի նշանակման և վճարման կարգը, որն օրինական օժի մեջ մտավ 2016 թվականի հունվարի 1-ից։ Նպաստը նշանակելու համար դիմողը Շահարոյի բնակության հաշվառման վայրի տարածքային կենտրոնը ներկայացնում։ Առաջին՝ դիմում, երկրորդ՝ դիմողի և Շահարոյի անձը հաստատող փաստաթղթերը, երրորդ՝ Հայաստանի Հանրապետության կառավարության սահմանած կարգով բժշկական կազմակերպության տված ժամանակավոր անաշխատունակության թերթիկը, 4-րդ, Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված ծննդոօգնության պետական հավաստագիրը, 5-րդ, Շահարոյի ստորագրած հայտարարությունը, օրենքով սահմանված վարձու աշխատող կամ ինքնուրույնաբար իրեն աշխատանքով ապահոված անձ չհանդիսանալու մասին։ Ներկայացված փաստաթղթերի և արկատեգատվության հիման վրա տարածքային կենտրոնը դիմումը և կից փաստաթղթերը ներկայացնած հետո 1 ամսյա ժամկետում որոշում է մերժել մայրության նպաստի նշանակումը և այդ մասին տեղեկացնել Շահարոյին կամ նշանակել և վճարել մայրության նպաստը։